Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Շարունակում է ձերբակալել գեներալների բան։ Սա է, ինքը գիտեր, որ հարցակում կլինի, դա է նպատակը, թե այլ։ Ոչ մեկին չի կարողանալ նստել, վստահաբար ասում։ Բոլորին պետք է բաստողի, այդ բոլորը ուշադրություն շեղելու բան է, որովհետև նույն պատերազմի ժամանակ այդ հիմար հարավային գործողություն բան եղել այն ժամանակ այդ որոշումը ընդունվել է, սխալ որոշում, որի պատճառով պարտվել ենք, եւ որ ինքը Ստեփանակերտում բունկերում էր։ Այդպեսի բան չկա, այդպես բաներ չկա, այս սա ուշադրություն շեղելու բաներ են, վերջնական այդ բաներ են։ Ես չգիտեմ, ձեզ հայտնի է, թե ոչ, ասում են Միշային Արզումանյան բռնել են, Արզումանյան Միշան բոլորը հայտնի են, որ հերոսա։ Ամենախիզախ գեներալն է, խիզախ բայվո գեներալ։ Նաև տեսակետ կա, որ ինքը չի համարձակվի Օնի Գասպարյանին ձերբակալել։ Օնի Գասպարյանը տարբերությունները, Օնի Գասպարյանը ունի ողջ ձայնագրությունները։ Իհարկե, Օնի Գասպարյանը հերապարակ թե ինչ է, խամ գեներալ չի, այդ պատերազմի օրերին ինչ եղել է, ասում է, ես ձայնագրությունները ունեմ կամ չգիտեմ ինչ ասում, նրանք չի կարողանալ կպնի։ Ու ամեն անգամ ապացուցել է, որ ինքը չլինելով Վերխովնի գլավնակամանդուշի, թռել է շտաբի պետի պարտավորությունների վրա, ասել է, սենց պիտի անեք։ Պատերազմի վաղ ոչ ոք իրանք չլի, տեսեք Ուկրաինայում Զելենսկու այդ բանին, հեղինակությանը, տեսինք Զալուժնի հետ ինչ պրոբլեմներ ունի, Զալուժնի թկած ունի, անում է, այն ինչ ճիշտ է գտնում։ Որտեվ գլխավոր շտաբ պետի ինքն է։ Ես չգիտեմ Օնի Գասպարյանը ոնց է իրան պահել, բայց չի կարող պատահել Օնի Գասպարյանի և վարչապետի կամ նախագահի զրույցները ձայնագրված չլինեն, պրոտոկոլ արձանագրված չլինեն, այդ պրոստա հաթաթաներ են տալիս, ես ինչ գիտեմ, կարող է հաթաթա են տալիս, հետո զանգում են Օնի Գասպարյան, ասում են մի քիչ հաթաթա է, ոչինչ, լսա ականջ հետևքից, ես ուզում եմ նաև մի քիչ